Բարև, բարի գալուստ իմ նոր վիդեո։ Այսօր մենք նկարում ենք մեր գոյատևման արդեն 7-րդ սերիան ու ժողովուրդս մեր հետ այլի մեր Five Donчիկը։ Բարև Five Don ջան։ Բարև։ Ու ժողովուրդս կակ մենք անտառի մեջ ենք, հա մենք մեր տան մոտ չենք, մենք ասեցինք, որ այսօր Five Don-ը պետքա կարոչի լիքը ծառ հավաքի։ Հա մենք իրանից շատ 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 հեռու ենք։ Ու մենք խի ենք եկել, մենք եկել ենք, որ շախտա գտնենք։ Դա նենց որ լայք է դնում ենք, բաժանորդագրվում ենք ալիքին, իսկ ես խլեմ այս փոքրիկ անիմաստ կենդանու կյանքը, քանի որ մենք վիդեոյից առաջ դուրս գալուց ես մոռացա իմ հետ վերցնեմ։ Կարոչի ուտեպլենիկը ո՞վ ա։ Five Don։ Էն ջրային զոմբիները։ Ո։ Հա, հասկացա, հիշեցի իրանց։ Էն ապուշ կենդանիները։ Դրանցից զգույշ եղի, իրանք կարող ա վնաս չտան, սենց նայեն դեմքիդ անցնեն։ Բայց շատ վտանգավոր են, էլի, կռիսական են իրանք։ Իրանք ջրային են, արևի տակ է չեն վառում, ինչքան հիշում եմ, ինչքան էլի ժողովուրդս։ Բերեք, բերեք մի հատ շախտա եմ ուզում ես գտնեմ։ Օպա։ Սենց կենդանիներին սպանդ անելով ուզում ենք գնենք շախտա գտնենք։ Օ, չանկերը չէր բացում։ Կարոչի Five Don-ը հուսով ենք մեր առաջադրանքը անում, իսկ ես ուզում էի մի հատ բան խոսեի մեր նայողների ու մոդերատորների մասին։ Ուր ա ստեղի ծառը։ Հա, երևի մենք ենք կերել այդ ծառը, հա։ Կարոչի, մեր շատ սիրելի մոդերատոր, ավելի շատ իմ շատ սիրելի մոդերատոր Five Don ու իմ լսող, բարի, շատ բարեհամբույր մոդերատոր Զոմբի ու Five Don-ը, իրանց ձեր հետ ավելանալու է ևս մեկ մոդերատոր։ Ուրախ եք։ Հա։ Դե քո գործը ավելի կհեշտանա, զոմբինը մի քիչ էլ կդժվարանա։ Զոմբին գիտի խի կդժվարանա, որովհետև քեզ ու կարոչի այդ մեր նորեկ մոդերատորին, որին դեռ չենք ընտրելու, հետագայում սթրիմի չաթում ենք ընտրելու։ Вот։ Իրան ու քեզ կառավարելու է զոմբին, այսինքն զոմբի ջան, քեզ կարոչի լավ բան չի սպասվում ապեր։ Բայց ես գիտեմ հո մեր զոմբին շատ համբերատար ու նորմալ ներվեր չուտող Five Don-ի պես չէ, էլի ուզում եմ ասեմ։ Դե մեր Five Don-ը գիտենք, էլի անբաժան մասնիկ ա, ուղղակի չգիտեմ, խի մնացել ա ստեղ։ Խի ես մնացել։ Չգիտեմ ես էլ։ Հա, չգիտե։ Մի քիչ փորձարկություն անեմ։ Ա, вот։ Բայց մենք շախտա չենք քանդում։ Իսկ ես շախտա չեմ գտնում, բայց կարամ էս ուտելիքի հարցով զբաղվեմ։ Հա, ես որոշել էի, որ պետքա գնամ շախտա, որովհետև արդեն 7-րդ սերիան ա, մարդիկ 7-րդ սերիային տրակոնին ուտի-ուտի են անում։ Բայց ես, քանի որ մենք մի անգամ մեր հավիկ կանի, օպա, մեր վեշերը կորցրեցինք դեբիլի նման։ Կարոչի մենք տենց էլ կմնանք։ Вот, հեշտում ենք փայտիկը ու խեղճ կենդանիներին տանջում ենք, տանջում ենք, հա, տանջում ենք։ Մենք տենց ենք ես ու Five Don-ը, նու։ Բոլոր Minecraft խաղացողներն են սենց, կենդանիներին շատ են սիրում, էլի, բնապահպաններ են մեծանում։ Հա։ Կենդանիներին չէ, սպանելը։ Էդ էլ կա։ Սպանում ես ու զգում ես, որ հեսա պետք ա խլել։ Օй, երա, դզեց արա։ Չո, էս բարձրության վրա ժելեզ։ Ինձ ա թվում, թե ժողովուրդս իրոքից ժելեզ ա։ Լավ, բերեք դուք կոմենտներում գրեք ժելեզի իրական բարձրությունը, իսկ ես նետվեմ։ Նետվեմ ուր, չէ, ինքնասպան չեմ լինում, Five Don-ից պրծնեմ։ Էդի մի քիչ մեղմ ա, էլի ծնվելու եմ, էլի ներվերս ուտի, կարոչի տուդիմը, սուդիմ, սուդիմը, բերեք գնենք։ Օպա։ Էսի լավ լայֆ հաք չէր։ Չէր աշխատում։ Էսի սենց, էս սենց, էս սենց, էս սենց, էս սենց։ Մի բան փիլին, բայց դե կարևորը իմ ժելեզները կքանդեմ։ Իրանք լավն են։ Իրանք ինձ կօգնեն, որ ես ունենամ ժելեզնի տապոր ու Five Don-ին ծեծեմ։ Չէ, Five Don։ Չէ։ Չէ։ Լավ, չենք ծեծի, ինքը մի քիչ էլ ա մեզի պետք, պետք ա ծառ հավաքի։ Ոտ, հենց որ կոմենտներում գրեք ծեծի արդեն պետք չի, այդ վաղ կծեծեմ։ Հո չէ լսեցիր։ Ինչը։ Հեչ, հեչ, հեչ պետք չի լսեիր։ Կարոչի, այդ լավ ա, որ դու չես լսել։ Մնում էր ես ընկնեի կամ կյանքերս պրծներ ու խնդայինք հա, ոնց որ են վեշերը կորցնելու ժամանակ։ Կարոչի, բերեք ես ստեղ պահկվեմ, որովհետև ես գիտեմ ստեղ կենդանիներ կան, իրանք շատ դաժան ու աներես կենդանիներ են, իրանք ինձ չեն սիրում։ Ես Աներես ինչպես մեր գյուղի են վաճառականը։ Էլի եմ տենում ժելեզներ, էլի եմ տենում, ես գալու եմ ձեր մոտ, տղաներ։ Վրա ժելեզներ ես առաջի անգամ լսեցի։ Էլի ժելեզ։ Չո՞։ Քո բախտը միլիարդ է, ես կարամ ասեմ։ Ասա, ասա, ասա։ Ասա, որ իմ բախտը միլիարդ է, ասա։ Միլիարդ էլ չի, 10 Ապրես դե։ միլիարդներ ա։ What։ Էլի ժելեզ եմ տենում, էլի։ Էս սևի է շարած էս ածուխը։ Օպա, այսպես մեզի պետք է նաև ծառ։ Իմ բախտը вообще չկա։ 3 ժամ Որտե՞ղ ես կորցրել։ Հեռուստացիան, Հա։ Ընդամենը 3 հատ ձուկ եմ բռնել։ Մալադեց։ Ժողովուրդ, ոնց որ ես վիդեոյից հասկացա Bedrock Կառոպկի, որ շատերին դուր չի գալի։ Դրա համար Bedrock Կառոպկեն կդուրս գա 10 տարին մեկ։ Լավ ա։ Որ вообще դուրս չգա։ Հարցի պատասխանը չգիտեմ։ Դա հարցի պատասխանը չգիտեմ։ Օպա, գնում ենք այսենց, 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 այսենց։ Ոնց ջոգում եմ, մի հատ խորը, խորը տեղ ենք հայտնվել։ Բայց դե ինչ արած, մեր ժելեզների համար պետք է քանդենք ու վերցնենք։ Այս ժելեզներն է հո Five Don-ը չեն, որ թողանք ու գնանք։ Ну, короче։ Որ ես էլ նույն պետք է թողեր գնաս։ Հա, բա չգիտես ես քեզ ինչքան եմ սիրում։ Ասես որ խաղացող ընկեր ես էլի։ Ճիշտ ասում, բայց մենք շատ դաժան ենք վարվել Five Don-ի հետ։ Լավ, կգամ տուն, քեզ մի հատ է կծեծեմ, որ արդար լինի, հա։ Չէ։ Բա տենում ես, կռկադիլ ջան, որ ես շատ արդար եմ քո հետ վարվել։ Անարդար է։ Ի՞նչն է անարդար։ Չո՞։ Խի պետք է ծեծես։ Որ ներվերս հանգստացնեմ։ Այդպես որ լինի, ես էլ կարամ ասեմ Five Don ջան, խի պետք է ներվերս ուտես։ Լանգետ ծեծի, բայց լանգետ որտեղից։ Հա, ճիշտ ես ասում։ Ես գիտեմ լանգետ որտեղից։ Եմ, ասելու եմ մի ամոզի, ասելու եմ, ասելու եմ։ Ոտ, լանգեթը մեր գոյատևման տան մեջ է, կամ տան հայաթը, կամ չգիտեմ որտեղ, գնացել է մի կենդանու ներվել ուտելու։ Ոտ, կարոչի, տեսել եմ մի քանի, հա, տեսել եմ մի քանի կոմենտներ, որ ասում են, կարամ ես էլ քո հետ վիդեո նկարեմ, կամ հնարավոր է ես կարամ գամ ձեր հետ վիդեո նկարեմ։ Կամ գյուղացի։ Ջիգար, չէ, մի արի, խնդրում եմ, ես քեզ եմ ասում, այն որ Five Don-ը գալիս ես, Վայրկյան որ կփոշմանեք, ճիշտ ասում, ճիշտ ասում, որ իմ հետ եկեք է խաղալու։ Լուրջ ճիշտ է ասում։ Նույնիսկ ես եմ ինձանից զզվում, դուք ոնց եք ինձ դիմանում։ Էդ էլ ես ճիշտ ասում։ Կարոչի, բերեք մենք էս մեր տանջված ծառերը ստեղ մեզի սարքենք։ Հե, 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 ըհը։ Չո։ Օպա։ Այսպես մի հատ կայֆ շինենք։ Իմ ինվենտարը ոնց որ զիբիլանոց լինի, ոտ։ Լսեցի՞ր։ Մեզի սենց բան ենք սարքում։ 5 տնի աչքից հեռու։ Ոտ։ Մեկ էլ սենց բան ենք սարքում։ Զոմբի սպանեց ինձ։ Մալադեց։ Ա, չէ, ինչ եմ ասում։ Բերեք։ Ես էլի Ինչի համար։ Շիթ պիտի անեմ, որովհետև մենք չունենք կառավատ։ Էլեկտրիկ։ Ժողովուրդս ինքը էլեկտրիկությունից գլուխ անում։ Դրա համար ես իրան մի քիչ դժվար առաջադրանք կտամ, ոտ։ Կռակազիլ ջան, տես չիտեր օգտագործելու համար քեզ պատիժ կա, ոտ։ Հա, ես ասել եմ ու էլի ասելու եմ, ովքեր որ չիտ են օգտագործում իմ վիդեոում, իրանք պատժվում են, ու նեցա որ դու բացառություն չես։ Ոտ։ Ու քո պատիժը գիտես ո՞րն է։ Որը։ Կամանդներից կարող ես, չէ՞, օգտվես, որ սենց կայֆեր ես անում։ Բա իհարկե, բա իհարկե։ Իհարկե, իհարկե։ Կարոչե, ինչ ես անում։ Դու մյուս սերիայում կսարքես սովորական սերվեր, որտեղ կարան իմ բաժանորդները իմ անունը ուղղակի գրելով գան ու խաղան այդ սերվերում։ Չէ, դու կոորդինատներից լավ գլուխ ես անում։ Ու էդի մի քիչ պատիժ չի, էդի մի քիչ լավ։ Չո, կռակաձիլ, արա, ինչ ես ուզում ինձնից։ Արա, գնա կյանքդ հանգիստ ապրի, արա։ Վառվար, արա։ Գիտես ինչ եմ գտել։ Նեգր։ Էն ոնց որ բալ լինի, է դեղին, այ դրա բիոմը։ Ինչ արա։ Ինչ արա։ Ընկերը տեր ապեր։ Ղերգեմ ընկերոջդ մոտ։ Մեռավ։ Ղերգեմ ընկերոջդ մոտ։ Նա ինչ սիրուն բան եմ էսա բերում, հլը ստե նայ։ Էս սիրուն բանից պետք ա մենակ մեր տան հայաթը լինի։ Հենց տենց։ Կարամ կրիա սպանեմ։ Իսկ ես կարամ քեզ սպանեմ։ Ոնց որ կրիա լինի։ Ես անպայման էստեղի կոորդինատները կպահեմ, կարոջ, որովհետև էսի կայֆը տեղ ա։ Էս կրիան եղի են, կրիա էպես կամաց քալում։ Մի հատ եք ասես, շատ եմ խնդրում։ Կրիաները խի են, կրիայի պես կամաց քայլում։ Մի հատ էլ ժողովրդի համար ասա։ Խի են կրիաները, կրիայի պես կամաց քայլում։ Կռակաձիլ, որովհետև կրիա են։ Հա, բայց խի են կամաց քայլում։ Տենց են ուզում, վայ։ Ինձ թվում ա իրանց ուղեղի մեջ ինչ-որ բան են չի։ Իրանք քեզ են նմանվում։ Հասկացար, բեր մի հատ այսպես բան ասեմ, նայ։ Հիմա ես քեզ կոորդինատներ կասեմ, սովորական գրելու չաթում դու ուղղակի գրի, հենց այտենց առանց սլեշ, առանց բան գրի, որ մնա, որ այս շախտայի տեղը հիշենք, որ չկորցնենք, որովհետև շատ լավ է։ Ասեմ։ Պատրաստ ես։ Որ։ Պատրաստ ես, որ ասեմ։ Ասա։ Մի վայրկյան չաթդ բացի։ Բացեցիր։ Բացեցի։ Սպաս, ես մի ժելեզնե վերցնեմ։ Ոտ, ասում եմ, գրի։ Մինուս 117 5 մինուս 691։ Գրեցիր։ Ու ուղարկի։ 691։ Ուղարկեցիր։ Ապրես, մոյ խառոշի։ Ու ժողովուրդս, այս սենց սիրուն, այս չքնաղ շախտայում, շախտայի գեղեցկության վայրում, էլի, ուզում եմ ասեմ, որ լայք է դնում ենք, բաժանորդագրվում ենք ալիքին, չենք մոռանում զանգակի մասին, իսկ ես գնամ այստեղ սաղ քանդեմ տանեմ իմ տուն։